Zorluktan bağıracağız. Mers atılı çan matın orta iş kana devrel ola. Esmi verçi mi kane orva lurere nailuts mart khela garma. Nakhsk senk mer astegi kris ney masine muzmet kubarasam dağçıkın kankısmış mi yankamam tesel. Ben şivur, inç olur, kapının kilerit, kam çalışmam ki inç kurtsun bitsin hanım. Bes, amın aydak ki ben gidek bu ona vur. Martın kalengim ben. Bes çekidem inçim, meyan kamız moratsım ayın amın inç inç vur et mart harilem inç evet. La vien tadren kasıla vur et arzana. Çekidem amına verçi bana asatsın ya arzani masın. Ne tekik mitari araç, tasamız araç, tasma kamız araç esrar neyeng? Utenek te Kristina'nın inçer anım. Kristina'nın çiştası te zamanı ki estekçeyi artan ya sayestanım ayi, bayts işkam ur gitem yete inke kazma gibi bir çiçi gönne azatam artık deyt araçam artık neyiz mekna? Kristina'nın ida համարոցամբ այդ ժողովուրդը իրենց համարոցամբ ադրբեջանական կոնկրետ թիվը կարող է մի քանի միլիոն ասեմ ենքում ասեմ, բայց իմ իմացած տվյալով 100 միլիոնից ավել փողեր ծախսը, որ ստեղի ամերիկայի նյուզերը, լուրերը Ղարաբաղում կատարվող այդ Արցախում կատարվող այդ ամեն ինչի մասին շատ քիչ ինֆորմացիա տրամադրեին. Kristina'nın uyla ժողովուրդը նենց արեցին, որ ուղիղ մի շաբաթվա մեջ այդ 100 քանի միլիոն դոլարը ջուրը լցվեց ու CNN-ի ու մնացած բոլոր նյուզերի վերտալուտները մեր միտինգների վրա ուղիղ եթերով լուսաբանում էին, թե ինչա կատարվում ու երևի չգիտեմ ինչքան էֆեկտ ունեցավ, ինչքան չունեցավ, բայց այն, որ Ամերիկան սկսեց իրականությունը լուսաբանել, էդի հաստատ է։ Հետո այն մի հատ կապիտան կա այդտեղ, որ են ծառը ջարդել, այդ տղու մասին նյութերը ու միջև այսօր հլ այդ նյութը շրջանառվում է։ Լավ, ինչ է եղել, որ նա փդաս ծառը ջարդվել։ Ես պատերազմի ժամանակ չտեսա այդքան մտահոգ մարդ, այդքանակությամբ մտահոգ մարդ, ինչքան որ այդ մի հատ ծառի համար, այդ մտահոգ ճակատների մեջ էլի, ինչքան որ այդ ծառի համար մարդիկ սկսեցին այդ կարգի, այդ տղուն, այդ տղու, այդ ապրումները, այդ տղու, այդ վիճակը դուք պատկերացնում եք, ինչ է եղել, մի հատ ծառը ջարդվել, որը որ ամենաառաջի բանը մեր քրիստոնեությունը հակայա, որովհետև ինքը սնահավատություն է, իսկ քրիստոնեությունը սնահավատությունը ընդհանրապես չի ընդունում։ Փոխանակ խոսակ, որ առաջի քրիստոնեական երկրում կա սնահավատ ինչ-որ մի բան, դուք խոսում եք, որ այդ տղեն այդ ծառը կոտրել է, ունդեղ ես իմ, ովքեր ես իմ, ինչեր են գրում են, ինչ ես իմ, ինչա պատասխան, լավ ես ատելության մտնոլորդ իշկամ դիտեղի։ Ամեն պատմության ընթացքում մեր ազգի հետ կավտարված ամեն մի գլոբալ մեծ վատ բանից հետո մենք համախմբվել ենք ու տասնապատիկ ուժեղացել ենք։ Օրինակի համար կարամ օրինակը բերեմ, որ ցեղասպանությունից հետո մենք ունեցանք առաջի հանրապետությունը։ Հիմա ինչ ենք անում, հեսա 25 օրից կլրանա մի տարի ուղիղ, ինչ պատերազմը սկսել է ու շատ վատ ձևով ավարտվել է, մի տարվա ընթացքում ինչ ենք կարել, մի տարվա ընթացքում փորձել ենք մեկս մեկի մեղքը բարդենք մյուսի վրա, մի տարվա ընթացքում փորձել ենք
դավաճաններ, մեղավորներ գտնենք ու մինչև հիմա այն որ ազգային ժողովի այդ հանձնաժողովների մեկից նիստն եմ նայում, Մելքոնյան Գագուն են մեկին հարց է տալի, իսկ չգիտեմ էլ այդ տղան ով է, այդ ընդդիմության այդ այնց լուրջ չեմ վերաբերվում ընդհանրապես ընդդիմությանը, բայց Մելքոնյան Գագուինն էլ լուրջ չեմ վերաբերվում էլի, հարց է տալի, ասում է 44-օրվա պատերազմը, եթե նախ ուր էիր 44-օրվա պատերազմին, հետո որ չավարտվեր ինչ էիր անելու, այն մետ տղեն, որ ասեր տիեզերական նավ էի առնելու գնայի Սպուտնիկից Ադրբեջանի վրա ընգնեի, պտի հավատայինք, լավ, ինչքան պտի անցյալի մասին խոսանք, ինչքան պտի ես ատելությունը ես իրանից ձզվելը պտի գերակայի մեր ազգի մեջ, ու ինչքան պտի անցյալից խոսանք, կարանք մենք վերջապես հասկանանք, որ ինչքան անցյալի վերցնենք, դնենք, անցյալից խոսանք, այդքան ապագա չենք ունենալու, ժողովուրդ, դուք տեսել եք թուրքը ուր է, դուք տեսել եք թուրքը որ հատվածում է, դուք տեսել եք, որ մեր ազգը որտեղ է գտնվում, ձեր կարծիքով մենք այդքան ժամանակ ունենք հլը որ ճիշտ ու սխալ անելու, ինչ եմ ուզում ասեմ, ես ատելության մթնոլորտը եթե շարունակվեց, ես ատելության մթնոլորտը եթե ավելի զարգացավ, եթե մենք անընդհատ սկսենք խոսալ, անընդհատ շարունակենք խոսալ անցյալից, մենք ուղղակի ապագա չենք ունենալու, այսօր ընկերներ կան, մարդիկ կան, որ նույնիսկ անծանոթ մարդիկ կան, որ ես երեխան ունենալու, տղա երեխան ունենալու, աղջիկ երեխա ունենալու, դուք պատկերացնում եք, դուք հասկանում եք, դուք գիտակցում եք, որ մենք այս բեռը այսենց անցելու քննադատելով թողել ենք մեր տղերքի ուսերին, ու ինչի մենակ տղերքի աղջիկինը նույնպես, դուք հասկանում եք, որ մենք այս մեծ պրոբլեմը կեղծ օրակարգերով տեղափոխում ենք մեր երեխեքի ուսերին, դուք այդքանը գիտակցում եք, թե չեք գիտակցում, մի համուր ուժերով բոլորս մեկը մեկին հարգելով, մեկը մեկին քննադատելը մի կողմ դնելով պետք է գտնենք մի հատ մեծ գործի, որ հլը որ չեն կարը, դաժե մի տոկոսը չեն կարը, 0.01% չեն կարը, հերիքա վերջացրեք այդ իրար մեջ մանգալը, եթե իշխանություն ուզում ապացուցի, որ նախկիններն են, ապացուցելու կարիք չկա, մենք նախկիններին ճանապարհել ենք, մենք նախկիններին ձեն չենք տվել, որովհետև մենք գիտենք, որ նախկինները վատն են, բայց այդ չի նշանակում, որ էլի պտի 5 տարի մենք քննարկենք, որ նախկինները, իսկ այդ ազգային ժողովի ընդդիմությունն էլ պտի հասկանան, որ ինքը սպառված է, ինքը որոշակի գումարներ շնորհիվ հայտնվել ազգային ժողովում, որը որ մյուս ազգային ժողովի ընտրությունների ժամանակ էլ չի լինելու ինքը, ինքը նենց է մեզ ու մեր սաղ ազգին խայտարակել արդեն, որ սենց տնենց նույնիսկ հիմա իրանց ձեն տվողները փոշմանել են արդեն, հենց որ մենք շատ լավ գիտենք ով ով է, ու փոխանակ ավելի ընդգծեք ձեր էությունը, ավելի ընդգծեք այն ամեն ինչ, որ դուք կաք, ուղղակի եթե կարում եք օգնեք իշխանությանը ինչ-որ մի բան անելու, եթե չեք կարում սուսուփս նստեք, դնենք մենք ինչ ենք անում, իսկ իշխանությանը խորհուրդ եմ տալիս, եթե դուք ուզում եք, որ 5 տարի հետո դուք էլի ելնեք իշխանություն, ուղղակի սկսեք աշխատել հերիք անցյալից խոսակ, լավ մնացեք ժողովրդ.